ունեցիք, հա, այս որոշում արդյոք դժվար էր որոշում կայացնելու համար, եւ ինչու։ Ուրեմն ասեմ, շատ մեծ վստահություն է եղել իմ նկատմամբ, որ նման առաջարկ եմ ստացել, եւ ես այս պատասխանատվության բարձր գիտակցումով առաջնորդվելով, վստահ լինելով իմ ուժերի, գիտելիքների, հմտությունների վրա, ստանձնել եմ, համաձայնվել եմ, ստանձնել եմ Շիրակի մարզպետի պաշտոնը, եւ վստահեցնում եմ, որ պատվով յուրաքանչյուր հոգս, խնդիր մարզի իմն է դառնալու, եւ համատեղ ճանկերով կառավարության հետ մշտապես փոխգործակցված աշխատանքի արդյունքով պետք է հնարավորինս սեղմ ժամկետներում ցանկացած խնդրին լուծում տրվի։ Իմ գործելաոճը աշխատանքն է, ես աշխատանքի մարդ եմ, հավանաբար ճանաչում եք շատերը ինձ, իմ անցած ուղին, միևնույն ժամանակ իմ կամքը։ Ես ցանկացած խնդիր գույքագրելու, վերլուծելու եւ կյանքի կոչելու դրանց լուծման մեխանիզմները տեսանելի այս սկզբունքով առաջնորդվող աշխատող մարդ եմ, եւ իմ մարզն է, հայրենի մարզն է, այդ տրամաբանությամբ, այդ ոգևորությամբ, որպես իմ տուն, իմ օջախ, այդ սկզբունքով շենացնելու եմ հայրենի մարզը։ Բոլորիդ հետ մեկտեղ իմ բոլոր աշխատանքները, ինչպես ասեմ, լուսաբանվել են միշտ իմ հարգարժան լրատվամիջոցների կողմից, եւ վստահ եմ, որ այսուհետ ավելի հանրայնացված կլինի, առօրյա փոխգործակցված աշխատանք կլինի, ցանկացած ծրագիր, ցանկացած խնդիր, եւ շատ ուրախ կլինեմ, որ անմիջական աշխատանք իրականացնենք, բոլորս միասին ենք։ Ես միայն ընդդատենք, այսպես դες հարցում եմ, էլի ինչ կասեք, խոսակցություն կա, որ ձեզ առաջադրել են, հա, падգամավորներ ազգային ժողովի, Կարեն Սարուհանյան, այսպես ասած իրենց թիմը, հա, արդյոք այդ իրականությունը, այսինքն իրենք են ձեզ առաջադրել մարզպետի պաշտոն, ձեր թեկնածությունը քաղաքացիական պայմանագրի վարչությունում։ Ուրեմն հետեւյալը ասեմ, ես բավականին ճանապարհ անցած մարդ եմ, ինձ բոլորը ճանաչում են։ Իմ տեխնացությունը իմ թիմն է, ես քաղաքական թիմի ներկայացուցիչ եմ, անդամ եմ, իմ թիմն է քննարկել, իմ թիմը կուսակցության վարչությունում է քննարկվել, հիմա ես չեմ կարող ասել, բոլորն էլ ինձ ճանաչում են, հավանաբար այս սկզբունքով է եղել քննարկումը, իսկ ինչ կողմեր, այդպիսի բաներ ես չեմ կարող ասել, որովհետև նման բաներ չեմ տիրապետում, նման ինֆորմացիա։ Բաժները ցես չեն ճանաչում, ինչ կասեք։ Ես հարցում եմ իրականացրել, ասում են չենք ճանաչում, ինչ կասեք։ Արդյոք մարտետը պիտի ճանաչված լինի կամ չլինի ես ցես։ Ուրեմն բնակիչների ճանաչելությունը, ասեմ, ես իմ ոլորտով, իմ մասնագիտական կարողություններով, իմ զբաղեցրած դիրքով, իմ ղեկավարած կազմակերպությամբ չեմ կարծում, թե բնակիչները ինչ են ճանաչում։ Իմ առած աշխատանքներով ես լիահույս եմ, որ եթե ինչ-որ բնակիչներ կամ որ չեն ճանաչում, առաջիկայում անպայման առիթ կլինի ճանաչելու։ Իմ համար մարզի ցանկացած բնակիչ իմ բնակիչն է։ Պարոն Նորաճյան, նաև հրապարակումներ եղան հաղորդի լճի տարածքում հողերի հետ կապված, որ հողերի եք սկսել տնօրինել ձեր պաշտոնավարման ժամանակահատված մարտի լճում, եւ այսպես կոռուպցիոն, հա, երեգույթների մեջ ձեր անունը շոշափելով, ինչ կասեք հողերի ձեռքբերման եւ այլն հետ կապված։ Ուրեմն ասեմ, Արփի լիճը պետական ոչ առևտրային կազմակերպություն է, այնտեղ հող ձեռք բերել հասկացողություն, գոյություն չունի, նման, չգիտեմ ինչպիսի խոսակցություններ են դրանք, համենայն դեպս հիմա ռեգիստրը բազան այնքան հասանելի է, ցանկացած ժամանակ ցանկացած ոք կարող է հարցում անել եւ տեսնել, Ուշեղ Մուրադյանը որևից է հողակտոր, որևից է միտեղ ունի թե ոչ։ Ինչ խոշորան շարժ գույք կամ գույք եք հայտարարել դուք օրինակ։ Դեռ հայտարարագիր չեմ արել, չունեմ, չեմ արել հայտարարում, քանի որ նոր եմ ստանձնել պաշտոնը։ Իմ բնակվում եմ արդեն 10 տարի ավել իմ սեպական տանը, եւ ունեմ որոշակի անասնապահությամբ եմ զբաղվել հայրս, հորիցս հետո այդ ֆերմաներն են մնացել Ամասիայի տարածաշրջանի Զորակերտ գյուղում շուրջ արդեն 30 տարի։
տնտեսություն ենք ունեցել, այնտեղ հայրս է զբաղվում։ Նոր եք ստանձնել պաշտոն, այնուամենայնիվ ձեր համար ունեք, այսպես նախանշած կարևոր ուղղություններ, որոնք են Շիրակի մարզի խնդիրները, որոնց պիտի այսպես ուշադրություն դարձնել։ Ուրեմն այս մասին, լինելով այս մարզի մարդ եւ այս մասին, քանի որ նոր եմ ստանձնել, ես ցանկանում եմ խոսել մի փոքր ուշ, ժողովուրդ ջան, ես էստեղ եմ, դուք էստեղ եք։ Մենք առօրյա կարող ենք խոսել այս մասին։ Որպեսի ավելի հիմնավոր լինի ցանկացած խնդիր եւ խոսակցություն, մենք խոսենք այս մասին ավելի։ Համարդ ընկերի մարզ պետը նշանակվել է բավական բարդ իր ժամանակով մարզի համար, արխիվում անի ընտրություններն են, նաեւ մարզպետարանի կառուցվածքային փոփոխությունները, չմոռանանք նաեւ գերիների հարցը։ Դժվարություն չէ ձեր ուսերին այդ խնդիրները վերցնել։ Ուրեմն հետեւյալը ասեմ, եթե իսկապես մարտահրավերներով լի ժամանակաշրջանում եմ ստանձնել պաշտոնը, սակայն ունեմ կամք եւ կարող եմ այդ կամք ունենալու պարագայում ցանկացած հարց հնարավոր է լուծել։ Եթե տեսանելի է մարտու համար հարցի լուծման ճանապարհը, ուրեմն հարցը ինքնին ընկճվելու է ցանկացած մարտու առջև։ Ժողովրդական պաշտոնների փոփոխություն եղել է թե ոչ, որպես կանոն մարզպետները միշտ իրենց թիմով են գալիս։ Ժողովուրդ ջան, ասեմ հետեւյալը։ Հայեցողական, մինչև իմ նշանակվելը, հայեցողական պաշտոնների հավանաբար կայքում տեսել եք, հրապարակված է, ազատված են եղել աշխատանքից մարզպետի որոշումներով։ Իմ առաջարկությամբ այսօր մեր մարզպետի, նախկին մարզպետի խորհրդականը այսօր դառնալու է նորից իմ խորհրդական, ես հրավիրել եմ աշխատանքի։ Խորհրդական Լիլիթ Մուրադյանը։